Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի մոտ հայտնաբերված զենքը օրինական է, հայտարարում է Վալերի Օսիպյանը։ Նրա խոսքով ոստիկանությունն ի սկզբանե չի իմացել զենքը ապօրինի է թե ոչ։ Այդ պատճառով էլ Ալեքսանդր Սարգսյանի բերմանը ենթարկել ոստիկանություն։ Տեղեկություն ենք ստացել, որ Ալեքսանդր Սարգսյանը իր մոտ եւ հետեւի երկրորդ մեքենայի մեջ կան զենքեր, դա փաստ է։ Եվ այդ փաստը ստուգելու համար մենք ներկայացրեցինք ոստիկանություն, որտեղ ստուգվեցինք, այո, նա այդ զենքերը օրինական են եւ հիմա փորձագրագիտականում են ասում են համապատասխան փորձագրություն։ Արդյոք որևէ մեկը միջնորդել է, որպեսզի Ալեքսանդր Սարգսյանը ազատ արձակվի։ Ինձ որևէ ցուցում, ինձ որևէ հրաման, ինձ որևէ, կարծում եմ, դա քելացի չի, որ որևէ մեկը։ Ես օրենքի շրջանակներում եմ ցանկացած գործողություն իրականացնում։ Անդրադառնալով Մամվել Գրիգորյանի կնոջ Նազիկ Ամիրյանի ձերբակալությանը, Վալերի Օսիպյանը ասում է, երկրապահները պատմել են, որ պահածոները Նազիկ Ամիրյանի ցուցումով են տեղափոխել։ Այդպես է, ես պնդում եմ, կան համապատասխան բացատրություններ, ցուցումներ կան, որտեղ մենք տեղեկություններ ենք ստացել, այո, ինստիկին Նազիկի ցուցումով են փորձել տեղափոխումը իրականացնել։ Նազիկ Ամիրյանի կալանավորելու միջնորդություն կլինի թե ոչ, կախված է հետաքննության ընթացքում կնոջ վարկագծից, ասում է հատուկ քնչական ծառայության պետը։ Նա պնդում է, պահածոների տեղափոխման վերաբերյալ բավարար ապացույց չկա։ Այդ մասով նախաքննությունը բավարար ապացույցներ եթե ունենար, ձերբակալման հիմքում նաև դա կնոջվեր։ Իսկ չունեք ապացույցներ այդ մասով։ Ապացույցները, գիտեք ինչ, քրեական դատավարությունում 1 կամ 2 ապացույց դա հաշվով չէ։ Պետք է լինի ապացույցների բավարար համակցություն, այս պահին նախաքննական մարմինը այդպես է գնահատել։ Վերջին օրերին մամուլում խոսում էր, թե ազգային անվտանգության ծառայությունը գործողությունները իրականացրել նաև Տարոն Մարգարյանի տանը։ ԱԱՑ տնօրենը հերքում է լուրը։ Տարոն Մարգարյանի առանձնատանը ստուգումներ եղել էին, թե ոչ, որտեղ հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյան անդրադարձավ նաև մարտի 1-ի գործի բացահայտմանը։ Անկախ անձերից, թե ովքեր կլինեն ներգրավված, չկա կաշկանդող հանգամանք դեպքը բացահայտելու համար, շեշտեց նա։ Արամ Արարատյան, Էպիկենտրոն։